Մարտի 20-ը երջանկության միջազգային օրն է։ Միացյալ ազգերի կազմակերպությունն այս օրը նշում է 2012 թվականից։ Նպատակը շատ պարզ է. Ամրապնդել այն գաղափարը, որ երջանկության ցկտումը համամարտկային է։ Նման օր հիմնելու գաղափարի հեղինակների կարծիքով այս օրը կոչված է ցույց տալ, որ երջանկությունը մարդկության հիմնական նպատակներից է, ինչի արդիվ բոլոր երկրներին կոչ է արվում իրենց ջանքերն ուղղել յուրաքանչյուր մարդու բարեկեցության ապահովմանը։ Երջանկություն լանցի կողքովս, դու հարադեր չես, դու կարող ես թողնել ինձ ամենոպե և հեռանալից չնախազգուշացրել է։ Վերջերս հրապարակվել է 2018 թվականի երջանկության զեկույցը։ Ըստ երջանկության ինդեքսի, Հայաստանն աշխարհի 129-րդ պետությունն է 156 երկրների շարքում։ Ամենաերջանիկներն են Ֆինլանդիան, Նորվեգիան, Դանիան, Իսլանդիան։ Հայաստանում երջանկության պակասորդի պատճառները տարբեր կերպ են մեկնաբանվում։ Օրինակ, կա տեսակետ, որ մեղավորը բանկերն են։ Երջանիկ է այն հայը, որը գրավ, այն ընտանիքը, հայ ընտանիքը, որը գրավ չունի դրած բանկում։ Հայկական իրականության մեջ երջանկության ընկալումը փոքրինչ այլ է։ Իհարկե, այստեղ մեծ դեր ունի սոցիալական գործոնը։ Շատ մարդիկ հենց այդ պատճառով իրենց երջանիկ չեն համարում։ Ժամանակ կար, որ մենք շատ երջանիկ էինք։ Երջանիկ էինք, որ մեր ջահելները այդ կինո են գնում, թատրոն են գնում։ Սոցիալապես դուք անապահով եք։ Երջանիկ դուք ձեզ կզգաք, լավ կզգաք դուք ձեզ։ Երջանկություն բառը հաճախ է շահարկվում, ընդ որում միշտ մարդիկ ավելի լավ են իմանում, թե ինչ է պետք ուրիշներին երջանիկ դառնալու համար, սակայն մոռանում են իրենց երջանկության ճանապարհը։ Օրինակ, սփյուռքահայ ուսանողը կարող է առանց աչքի թարթելու ցույց տալ հայաստանցիներին երջանիկ դարձնելու ճանապարհը, նույնն էլ հակառակը։ Ժողովուրդը լավ գիտի ինչ է ուզում և ինչն է պետք նրան երջանկության համար, դա է ամենակարևորը, որ մարդիկ լինեն երջանիկ։ Այդ դեպքում պետությունն է կլինի երջանիկ։ Երջանիկ լինելու պատկերացումները տարբեր են, նույնքան տարբեր, որքան մարդիկ։ Երջանկության ձգտում են ոչ միայն մարդիկ ու հասարակությունները, կան նաև երջանկության ձգտող կառավարություններ։ Սնանկության գործերով ես կարծում եմ, մենք այսօր ունենք 1.9-10-որդական տարի, մեր այս պահին ծրագիրը դառնալ 1.4։ Եվ դա մեր երջանիկ վիճակն է։ Չէ, մեր երջանիկ վիճակը դա չէ։ Մենք շատ մեծ տեղ ենք տալիս հասարակական ընկալումներին, մոռանալով, որ երջանկությունը նաև անձնական բնույթ պետք է ունենա։ Ասենք, պետք է շրջապատված լինել սիրով ու ուշադրությամբ, և նույն կերպ շրջապատել սիրելիներին։ Սա իսկական հեքիաթ է։ Հեքիաթը դու ես։ Ճիշտ է, հիմա սենտիմենտալ խոսքեր չեն ասում։ Բայց ոնց կարող ես ապրել ես անտեր աշխարհում առանց սենտիմենտի։ Էլի սենտիմենտը ասեցիր։ Ինչ սենտիմենտ։ Էն թիտերը, բանը։ Բայց պոյը չեմ, որ ամեն մեկի համար մի նոր բան մոգոնեմ։ Այս առումով կանեք, թերևս ավելի լավ են զգում երջանիկ դառնալու ուղին։ Այնինչ տղամարդկանց թվում է սենտիմենտալ, շատ լուրջ նշանակություն կարող է ունենալ կանանց համար։ Ամուսնու ժպիտով տունգալը և ծաղիկներ բերելը, ես միշտ դա եմ ստանում, չհաշված դրամական։ Ամուսնու հասկանալը։ Այո։ Ռուս գրողն ասում էր, որ մարդկային ամենից մեծ մոլորություններից մեկն այն է, որ երջանիկ լինելու համար ոչինչ պետք չի անել։ Երջանիկ եղեք։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։